բնակիցներին Ռուսաստանից Հայաստան ուղևորվող օգտվել բացառապես օդային տրանսպորտից։ Բայց գիտեք նաև, որ Վերին Լարսը արդեն իսկ բաց է նաև Բեռների համար եւ բեռնափոխադրումները տեղի են ունենում դեպի Հայաստան եւ Հայաստանից գնում են եւ գալիս են բեռնատարներ եւ այդ առումով նույնպես խնդիրները լուծված են։ Ինչ է կատարվում աշխարհում, աշխարհում ըստ էության կատարվում է հետեւյալը գործնականում, այս պահին կարող ենք ասել, որ չկա կամ չի լինելու երկիր, որը կարողանա խուսափել կորոնավիրուսի վարակից։